ողջույն սիրելի հետևորդներ, ես Սպոն եմ, ինչպես գիտեք, սա Miracle Tour Travel կողմից կազմակերպած Սպոյի հետ դեպի Իտալիա խմբային տուրն է ու մենք Հռոմում ենք գտնվում արդեն երկրորդ օրը եւ ես այս պահին ուզում եմ ձեզ ներկայացնեմ Հռոմի ամենակենտրոնում Կոլիզեի հենց դիմաց գտնվող Օպիո սրճարանի, հիմա հակառակն է երևում տեսախցիկից, բայց Օպիո սրճարանի մենյուն, ես ինչի համար եմ այս ամեն ինչը ցուցադրում, ինչպես գիտեք, տարբեր երկրներում, աշխարհի տարբեր հետաքրքիր վայրերում հայտնվելով, ես ուզում եմ մեր հետևորդներին ներկայացնեմ, թե ինչ արժեքներ են սրճարաններում, ռեստորաններում կամ ինչ-որ տեսարժան վայրերում, որ դուք հստակ իմանաք եւ գաք վայելեք այ հենց այդ նույն վայրերը, որտեղ որ ես հիմա գտնվում եմ, իսկ Կոլիզեյը դա ֆանտաստիկ է ժողովուրդ, կյանքում գոնե մեկ անգամ պետք է լինի Կոլիզեյում եւ վայելես ամեն ինչը եւ իհարկե եթե Օպիո սրճարան գաք, դուք այդ ամեն ինչը կվայելեք ավելի հետաքրքիր ձևով։ Ես հիմա ուզում եմ ներկայացնեմ սրճարանի մենյուն եւ դուք պատկերացնեք, թե ինչ արժեքներ են այստեղ Հռոմի կենտրոնում, հենց Կոլիզեյի մի մոտ։ Ուրեմն տեսեք, էլ ինչ Իտալիա առանց պաստաների ու տեսեք, 13 եվրոյից սկսած պաստաները, պիցցաները իտալական 14 եվրո, մարգարիտա 11, Նապոլի, տենում եք պիցցաների գները, բուրգերները այստեղ 13, 15 եվրո, 14 եվրո, Ապերոլ, ահա, իմ ամենասիրելի խմիչքներից մեկը 15 եվրո, 18 եվրոյից սկսած։ Կոկտեյլները 13 եվրոյից սկսած։ Էս wine list առանձին գինու համար, տեսեք, իտալական գինիները գիտեք ինչ հանրահայտ են, առանձին գինիների համար հատուկ մենյու 45 եվրո, դա մեկ շշի համար է նշված, 8 եվրո բաժակը, վարդագույն գինի, սպիտակ գինի, կարմիր գինի, գները ինքներդ եք տեսնում, ասեք, որ շատ, շատ, շատ լավ արժեքներ են Հռոմի կենտրոնում, Կոլիզեյու դիմաց հենց գտնվող այս սրճարանում, թե ինչքան հետաքրքիր արժեքներ են, համեցեք ինքներդ վայելեք։ Եվ սա իհարկե Օպիո սրճարանն է, Կոլիզեումի դիմաց։ Վերջ հարգելիներս, այսպես էր Օպիո սրճարանը, որը որ ես մեծ հաճույքով ներկայացնում եմ ձեզ, գտնվելով Հռոմում Կոլիզեումի մոտ, համեցեք, վայելեք ձեր օրը եւ իհարկե չմոռանաք գրանցվել Miracle Tour Travel Սպոյի հետ խմբային տուրերին եւ դու այս ամեն ինչը կտեսնես սեփական աչքերով։